Բարձրագույն դատական խորհրդի նախագահը Երևանից իշխանական պատգամավորների թիրախումը Ռուբեն Վարդազարյան ազգային ժողովը եկել ներկայացնելու Վճռաբեկ դատարանի դատավորի թափուրտեղի համար թեկնածուներին բայց իմ քայլական օրենդիրներն օրակարգից շեղվեցին առիթ կար հիշել էին Ռուբեն Վարդազարյանի նոյեմբերի 15-ին արված հայտարարությունը Այն հայտարարությունը ձեր, որ դուք արել եք նոյեմբերի 15-ին, այդ խնդիրը այն էր, որ այդ հայտարարությունով դրանից հաջորդած դատական ակտերը, ըստ էության ձեր հայտարարությունը նպաստեց, որպեսզի դատական ակտերը հանրային ընկալման մեջ արժե զրկվեն։ Ինչ եք կարծում, ձեր այդ հայտարարությամբ, որպես ԲԴԽ նախագահ, դուք նպաստել եք, որ դատական իշխանության հեղինակությունը ավելի բարձրանա, թե հակառակը։ Նպաստել եք, որ դատական իշխանության հեղինակությունը և վստահելիությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մոտ ավելի նվազի։ Պարոն Վարդազարյան, քիչ առաջ դուք հայտարարեցիք, որ ձեր հայտնի ուղերձը նոյեմբերի 15-ի տեղահասել։ Նաև հայտարարեցիք, որ մենք վերցնում ենք 1-2 օրինակ ու դրա վրա ենթադրություններ անում կամ պնդումներ անում։ Ես ուզում եմ երեկվա մեր խոսակցությունը շարունակել, պարոն Վարդազարյան, ձեր հայտարարության վերաբերյալ։ Գործընկերները սանընդհատ նշում են և բերում են հիմնավոր հանգամանքներ այն մասին, թե ինչու ենք մենք կարծում և հիմնավոր պնդումներ ունենք, ես կարծում եմ, որ ձեր հայտարարությունը քաղաքական բնույթի էր։ ԲԴԽ նախագահը ազգային ժողովի ամբիոնից հրաժարվեց պատասխանել իշխող ուժի քաղաքական հարցերին։ Ի պատասխան իմ քայլական Արթուր Հովանիսյանի հարցին, թե էլ ինչ պետք է լիներ, որ չմտածեինք, որ նոյեմբերի 15-ին արված հայտարարությունը քաղաքական էր, Ռուբեն Վարդազարյանը նշում է. դատական իշխանությունը հաշվետու չէ ազգային ժողովին, հետևաբար պարտավորություն չունի պատասխանելու քաղաքական բնույթի հարցերին։ Հարգելի պատգամավորներ, երեք այս նիստից հետո, ընդմիջումից հետո, ես ևս մեկ անգամ ուսումնասիրեցի դատական օրենսգիրքը և ազգային ժողովի կանոնակարգ օրենքը։ Տեղեկացնում եմ ձեզ, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահան, բարձրագույն դատական խորհուրդը և դատական իշխանությունը հաշվետու չեն ազգային ժողովի։ Եվ հետևաբար ես պարտավորություն չունեմ պատասխանելու քաղաքական բնույթի հարցերին։ Պատրաստ եմ պատասխանել բոլոր այն հարցերին, որոնք վերաբերում են այն թեկնածուներին, որոնց ներկայացնելու համար ես այսօր ներկայացել եմ ազգային ժողովին։ Մեկ այլ իշխանական ազգնտիր Արեն Մկրտչյանն էլ կոչարեց ԲԴԽ նախագահին կոռեկտության գծերը չհատել։ Գործընկեր Հայկ Կոնջորյանն էլ թե գովելի է, քանի որ Երևանից հետո կատարել է տնային աշխատանքը։ Ազգային ժողովի նիստերի դահլիճում 132 պատգամավորի կոչ է կանում չշփոթել դատախազի տարեկան զեկույցի հետ։ Դու գիտեք որտեղ է գտնվում։ Ես որևէ կանոն, վարքագծի կանոն չեմ խախտել, որևէ շփոթմունք չունեմ և շատ լավ պատկերացնում եմ, որ դատական օրենսգրքի 4-րդ հոդվածի առաջին կետը, 69-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետը, 73-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետը և դատավորների էթիկայի կանոնների 3-րդ կանոնը հստակ սահմանում են դատավորի վարքագծի կանոնները։ Այդ վարքագծի կանոններից ելնելով ես ունեմ զսպվածության սահման և այդ զսպվածության սահմանը որևէ կերպ չեմ անցնելու, որքան է փորձեք ինձ դրդել դեպի քաղաքական քննարկում։ Տեսեք, պարոն Վարդազարյան, որ ուզում եք, լավ էլ ստացվում է։ Նույնիսկ դուք արդեն շեշտեցիք, որ դրական արդյունք է գրանցվել և մեր իշխանության և մեր իշխանության օրոք դատական իշխանությունը ձերիսկ խոսքերով անկախացել է։ Այնուհետև իշխանական պատգամավորները մեկը մյուսի հետևից ԲԴԽ նախագահից հետաքրքրվեցին այս կամ այն քրեական գործի մանրամասներից։ Ռուբեն Վարդազարյանն էլ ստիպված մի քանի անգամ բացատրեց, որ ինքն իրավասու չէ իմանալ գործերի մանրամասներից։ Ավելին, դա անօրինական քայլ է։ Որևէ անգամ եք փորձում, որ ես այս հարցին պատասխանեմ, մի քանի անգամ պատասխանել եմ, կներեք ամենայն հարգանքով ձեզ, բայց հրաժարվում եմ պատասխանել այս հարցին, որովհետև նույն բանն եմ ասելու, ինչ որ ասել եմ բազմաթիվ անգամներ այս երկու օրը։
Երեկվա օրվա երկրորդ կեսը եւ այսօր առավոտվանից արդեն 10:31 է ես այդ հարցին պատասխանել եմ։ Սակայն իմ քայլական պատգամավորներն անդժթվելի էին։ Ես չգիտեմ դուք ինչպես եք ձեզ իրավունք վերապահում չպատասխանել որևէ պատգամավորի հարցին, եթե նույնիսկ այդ հարցը կրկնվում է, բայց ես ձեզ առաջարկում եմ, երբ ես կավարտեմ իմ հարցը, դուք այդ հարցին պատասխանեք, որովհետև դուք գտնվում եք ազգային ժողովում, դուք չեք գտնվում մասնագիտական քննարկման, դուք գտնվում եք քաղաքական թիվ 1 ամբիոնի մոտ, եւ դուք ձեր պահվածքով մեզ ստիպել եք մտածել, որ դուք հայտ եք ներկայացրել մտնելու քաղաքականություն։ Քիչ առաջ նշեցի, որ քաղաքական բնույթի հարցադրումներին չեմ պատասխանելու, պարոն Սիմոնյան, ես չեմ սահմանափակում հարցերը, չեմ էլ կարող սահմանափակել, նման իրավասություն եւ լիազորություն չունեմ, սակայն պատասխանել թե չպատասխանելը դա իմ իրավասությունն է։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի վրա նմանօրինակ հարցակումները մեկ նպատակ ունեն։ Մամուլում բազմիցս հնչել է, որ իշխանությունը առիթ է փնտրում Վարդազարյանին այդ պաշտոնից հեռացնելու և իրեն հավատարիմ Գագիկ Ջանգիրյանին նշանակելու համար։